Խարքտիկ, բակային խաղ, ժամանակին խաղացել են, հիմա էլ են խաղում։ Քարկտիկ խաղի հիմնական գործողությունն է քարը վերցնելն է մյուս քարով։ Այս շատ սովորական թվացող գործողությունը պարզվում է բավական բարդ է, մանավանդ այժմյան երեխաների համար։ Սովորական քարը վերցրեցինք ու սկսեցինք վերև նետել ու բռնել։ Վերև ենք նետում։ Ուրեմն նախ նայում ենք քարերին, հետևում ենք աչքով, բայց հետո նայում ենք ուղիղ ու բռնում ենք քարը, մենք չենք նայում քարին։ Առաջին գործողությունը նետեցինք վերև, բռնեցինք, նետեցինք, բռնեցինք, նայելով և առանց նայելու, որովհետև երեխեքը չեն կարողանում ուղիղ վեր նետել, ուղիղ, դուք էլ չեք կարողանում, ուղիղ, ուղիղ, և պետք չի հասցնել առաստաղին, երեխեք, մի փոքր, մյուսը, խփեցինք, խփեցինք, բռնեցինք, խփեցինք սեղանին, մեկ, երրորդ գործողությունը, արդեն նոր քարն ենք վերցնում։ Բնականաբար մենք պիտի նայենք ինչ քար ենք վերցնում և երեխեք, երեխեք, մենք կարողանում ենք, ասենք, բռնենք ու սկսենք, կարող եմ մեկական, ես կարող եմ երեք հատ, ես կարող եմ լայն դրած, ես կարող եմ չորս հատ։ Հա, Ինքն է, հա, շատ լավ, ասում է։ Շատ լավ խաղ է։ Մանկերի համար, որոնց դուք շատ լավ գիտեք, թե մանր մոտորիկան ինչի համար ենք զարգացնում։ Մեր բակերում ինչ է։ Հիմա չկպնես, կպաշ, հենց կպաշ։ Արդեն հա, գնում է, երեք, այսքանով էս, ասենք, 4 հատով 50 ես, չէ՞։ Ահա։ Լավն է։ Հետո մյուսը, մեկ։ Հետո Ես ձախող եմ կարող։ 5 քարով, ինչպես ենք խաղում։ Սկսեցինք, հավաքում ենք մեկական, մեկ, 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 մեկ։ Դուք նկատեցիք, որ ես չկպա մյուս քարերին։ Հաջորդը, երկուական, սկսելուց պետք է խելացի սկսես։ Էսի շորտել էր նշանակում։ Երեք հատ, մեկը երեք է, մեկ, երեք, մեկ, չորս։ Հա, հավաքեցինք։ Հետո արդեն, ահա։ Սկսեցինք։ Հիմա ինպես պիտի դնենք, որ հանկարծ շունը Բայց դուք դնում եք նոր եք Ահա, հիմա չէ։ է։ Ես հիշում եմ, որ մենք դնում ենք նոր ենք։ Չէ, չէ, մենք միշտ մտածում էինք։ Հիմա քո շունը Էս էս է։ շունն է։ Չկպնի շանը։ Մի Քարերը մի են անգամ վերցնում գցում ես։ Բայց ես վերցնում ես մի քարը, դնում ես ու սկսում ես հավաքել։ Այնպես որ այդ քարը չի լինի։